Տիրոջ անունը մեծարվի սերներ, որ մենք այսօր ուշադիր լինենք, ինչպես հիշատակվեց, որ երբ որ Տիրոջ տունը գալիս ենք, մեր պահվածքը ինչպիսին լինի, մենք կարող է մտածենք, որ արդյոք Աստված ուշադիր է մեր հայացքներին էլ, մտքերին էլ, այո, հին մարդ ձեր վայից հանեք և հագեք նորը, ասում է Տիրոջն խոսքը։ Մենք իրապես Տիրոջ առաջ պետք է գանք կոտրված։ Քիչ չի հիշատակվել, որ բերում էին ոչ թե ցորենը, ապա ալյուրը Տիրոջը տունը, ճզմված, կոտրված, ոչ թե ձիթապտուղը, հապա ձեթը, ոչ թե խաղողը, հապա գինին, ճզմված, կոտրված, որոնց Աստված հավանում է, ովքեր կոտրված են Տիրոջն առաջ։ Նմաններին Տերը կտա շնորհք։ Հիշատակվեց, որ պետք է ապաշխարենք, պետք է գաղթ վիճակից դուրս գանք։ Ես ակամա հիշում եմ Աբիսողոմին, որը ջորի վրա հեծած էր, փախչում էր, և գրված է մի խիտ ճյուղեր ունեցող կաղնի մեջ, մեծ կաղնի մեջ մխրճվեց, գլուխը փաթաթվեց ու մնաց երկնքի ու երկրի մեջտեղը, ջորին փախավ, ջորին գնաց։ Այսպես կլինի այն քրիստոնյայի վերջավորությունը, վախճանը, ես կասեմ, որոնք գաղջեն, ոչ էշի վրա են նստած, ոչ ձիու վրա են նստած, ջորու վրա են նստած։ Եվ վերջ այսպես կլինի, ոչ երկնքում էր, ոչ գետնի վրա էր, օդում կախված, փաթաթված, իրա մազերով, այն որ շատ գեղեցիկ էր համարվում, երկար մազեր ուներ, հենց դրանով փաթաթվեց։ Եվ վախճանը մենք գիտենք ինչպես եղավ։ Ուրեմն մեզի պետք է որ այսօր Սուրբ Գիրքն ասում է կամ տաք, կամ սառը, գաղջին հայտնության Գիրքն ասում է քեզ իմ բերանից պետք է փսխեմ։ Եթե մտել ենք հավատքի մեջ, ուրեմն պետք է ապաշխարենք։ Տերը մեզի օգնի։ Մեջը սա չէ, որ այսօր ես ունեմ ի փոքրիկ սներ, մեջս բան կա, որ խոսանք շնորհքների, պարգևների, Տիրոջն տվածի վրայով, որ մենք անհոգ չլինենք այդ պարգև, այդ շնորհքի վրայով։ Մենք որ մտել ենք Աստծո տունը, մտել ենք հավատքի մեջ, անշուշտ Աստված մեզ օժտել է, մեզ օրհնել է։ Եվ ամենքս մի մասնիկ ենք, Քրիստոսի մարմնի անդամ ենք, եւ ամեն անդամ իր ֆունկցիան կատարում է իշա ամբողջ մարմնի։ Եվ սա ղեկավարում է գլուխը, որ է Քրիստոս։ Բայց չկա մեկը հենց դեկորատիվ, մեկ անդամ չի կարա լինի եկեղեցու մեջը, եթե սա հաստատված է որդատունքի վրա։ Այդ ուղղությամբ ես ուզում եմ կարդամ սերներ Տիրոջն խոսքից։ Եփեսացից առաջին գլուխ 3-րդ համար այսպես ասում. Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով, երկնավոր բաներումը Քրիստոսով։ Ուրեմն կա մեկնարկը, կա օրհնությունը, Աստված մեզ օրհնել է ամեն օրհնություններով։ Սրա մեջ ես հասկանում եմ աշխարհիկ կյանքի մեջ, եկեղեցու մեջ, Տերը մեզի ամեն բան տվել է, կազմակերպել է մեր ամեն օրհնությունները։
դսեմ պետքա օրնյալ լինես, տանը պետքա օրնյալ լինես, տաշտիդ հացը պետքա օրնվի, նստել դու ելնելդ պետքա օրնեմ, ասում Աստվածաշունչը, ամենուրեք օրնյալ պետքա լինես եւ վերջնական Աստված քեզ ուղակի օրնություն անելու։ Ում վրա ձեռք դնես, ում համար աղոտ կանես, հիշում եմ մի եղբոր վրայով Տերը ասել էր, որ քո ամեն վկայածներին պետք է ապաշխարություն տամ։ Քո ոտը դրած տեղը քեզ պետք է տամ, ասում Աստվածաշունչը, քո փոխարեն ժողովուրդ պետք է տամ, մեկ անձի փոխարեն։ Այդպես Աստված մեզի օրնել է ամեն օրնություններով։ Մենք, ինչպես Պողոսը, մենք կարդում ենք Սուրբ գրքի մեջ առաջին Տիմոթեոս 4:14 համար, անհոգ մի լինիր այն քեզանում եղած շնորհքի համար, որ քեզ տրվեցավ մարգարեությունով երեցության ձեռնադրությամբ։ Սա էլ կարող է պատահի, որ մենք Տիրոջը տվածի վրայով լինենք անհոգ եւ չենք ազատվի, ասում Աստվածաշունչը, եթե փրկության վերաբերյալ լինենք անհոգ։ Մեկս չկանք անշնորհք, մեկս չկանք, որ չունենք պարգև, ներս ենք մտել Աստծո տունը, Աստված մեզի ներել է մեր մեղքերը, մեզ բժշկել Աստված եւ տվել է, դրել է այն տեղը, որ ինչպես ինքը ուզեցել է։ Ինչպես Սուրբ Գիրքն ասում է, գործ կարաքելություն, որ Սուրբ Հոգին ինչպես ինքը խոսացնել էր տալի, այդպես խոսում էին։ Մենք մեր անձերի տերը չենք, մենք ղեկավարվում ենք գլխից։ Եվ հարկա, գիտեք, երբ որ գնանք երկինք սելներ, ինչքան փոշմանենք, երբ որ այնտեղ ճշտվի իմանանք, որ ընդամենը 5% հարյուրից մեր օգտագործել ենք Աստծո տվածը, անհոգ ենք եղել։ Այդ իշխանությունը, այդ գավազանը, որ Մովսեսն ուներ, սկզբի չէր հասկանում, Տերը գլխի գցեց։ Մի դեպք են չէ վկայում, որ մեկը նավի մեջ ասում են, որ սա չի դուրս գալի ճաշարան մնացողների հետ, եւ սրանք ասում են, ընկեր, ինչու դու չես գալի մեզ հետ ճաշարան։ Սա պատճառներ է բռնեմ, բայց իր սենյակը սոխարի կա ունենում, դրանով յոլա ագնեմ։ Եվ մեկ երկու խոստովանվում անկեղծանում, ասում է, գիտեք ինչ, ասում է, ես փող չունեմ դրա համար։ Ասում են, դա Տոմսի մեջն է։ Տոմսը, որ առել ես, ամեն բանը դրա մեջն է։ Տեսնեք, սա չգիտակցելով, չհասկանալով, միամտությամբ, անհոգությամբ, եւ շատ հավատացյալներ այսպես ելներ, լիարժեք Աստծոյ տված շնորհքը, նրա պարգևը, որը կատարյալ է, որի մեջ կա օրհնություն, ջանք արեք ձեր ընտրությունը եւ կոչումը հաստատեք, ասում է Տիրոջն խոսքը։ Եղբայրներ, գիտենք, տեսիլքներ են տեսել, մարգարեացել են, Սամուելը փոքրուց մարգարեանում է եւ մեծացավ եւ գրված է, օֆիցիալ կոչվեց, թրջակվեց, որպես մարգարե, բացահայտ հայտարարվեց, փոքրուց սկսեց, տվյալներ ուներ, անհոգ չեղավ, Տեր ինչպես ասում էր ըստ այնը, եւ տեսնում ենք սա, որպես մարգարե արդեն թրջակվեց։ Մենք անհոգ չլինենք սելներ, Տիրոջը տվածի, աշխարհի մեջ կարող է թեպետ Աստված, աշխարհի մեջ իր արեգակը ծագեցնում անձվել, իր անձերը նանձվել է իջեցնեմ, մարդիկ կան շատ շնորհք ունեն, հենց երգում են, ասում են սրանք ինչու եկեղեցում չլինեն, ինչքան ափսուս են այս հոգիները, այս ինչ պարգևներ շնորհքներ ունեն։ Տիմոթեոսին ձեռնադրությամբ տրվեց, եւ այդ պարգևը, այդ շնորհքը, հովությունն էր, եթե ինքը անհոգ լիներ, նա պետքա եղբայրները հիշատակեցին, որ Տիրոջ առաջ պետքա կանգնենք եւ պետքա սրա համար համարում հաշիվ պետքա տանք։ Փնտրենք, քննենք մեր անձերը, տեսնենք, ճշտվենք եկեղեցում, մեր դերը, մեր դիրքը, մեր անելիքը, որ ուղղությամբ, որ ասպարեզում մենք հաջողվում ենք եւ սրա մեջ ջանք անենք, որ հառաջանանք ավելին, առատանանք սրա մեջ սելներ։
քո պաշտոնը կատարիր, ասում է Տիրոջն խոսքը։ Եվ վերջապես փուճուրիկի մեջ հավատարիմին Աստված շատը կտա։ Քեզ մի խումբ է ստանձնած, հավատարիմ վասկերի մեջ ես, հիշում ես, ցավես քաշեմ, լրիվ համարներ ունես տվյալների, մեկը բացակայում անհանգստանում ես, բայց չես թողնում ոչ մեկին։ Ինչպես Դավիթը, եւ տեսնում ենք Աստված Դավիթին փարախից վերցրեց ոչխարների վրայից եւ դրեց Իսրայելի վրա հովիվ։ Ինչու՞։ Ոչխարների դեպքում նա հավատարիմ էր։ Նա ուշադիր էր։ Եվ Տերը սրան, եւ Տերը մեզի, եւ Տերը ունի այդող հատկություն, որ մենք ել ավելի շատ պտուղ բերենք։ Անհոգ չլինենք, սլներ։ Տիրոջն տված, Տերը մեզի, որ ասենք, դե ինձ տված չի, մենք կարդացինք, որ Տերը մեզի օրհնել է ամեն օրհնություններով, դուն քո վրա վերկալ, եւ կրի պատասխանատվություն, եւ աղոթքը եւ ճշտվիր, եւ արի քո փոսիկի մեջը, այնտեղ Տերը քեզի սպասում է ներքին սենյակում, խնդրիր Տերից, եւ Աստված ուսում է, նույնիսկ կարող ասենք մարգարեն ընդհանրապես պաշտոն է նաեւ, փոքրիկ դեպ չի, մեկը եւ Աստված ուզում է ամենքն էլ մարգարյանան։ Սրա մեջ մենք կարանք խնդրենք եւ ստանանք Տերից գրված ամեն փնտրող, ամեն խնդրող։ Տերը ուզում է քեզ գործածի, անհոգ չլինենք սլներ։ Մեր վրա եղած կա, հիշենք, ընկած տեղեցի, եղել է, բայց այսօր ինչու է մարել, ինչու է քիչացել, ինչու է պակասել, վերականգնվենք, ոտքի վրա գալով, մեր աղոթքով սլներ, Տերը մեզի, այդ պարգևի, այդ շնորհքի, ես կրկնում եմ, Աստված մեզի օրհնել է ամեն օրհնություններով, ինչ ասպարեզով գնաս, ուր ոտքդ դնես, ինչ ձեռնարկես, մեր ձեռքերի գործերը Տերը օրհնել է սլներ, մեր շուրթերի պտուղը Տերը օրհնել է, ամեն բան մեզի տվել է, մեզի տվել ամեն բան, այն որ ինքը հորից ստացել է, նա փոխանցել է։ Եվ մի բան էլ եթե մենք կարոտ լինենք, Սուրբ Գիրքն ասում է, բանի համար հոգ մեկանի, ձեր ուզածը ինձ աղոթքով հայտնի արեք, ուշանա նրան սպասենք։ Մենք բերեք, եթե կորցել ենք, եթե սայթակվել ենք, ընկել ենք, սլեր, շնորհքի պարգևից վերականգնվենք սլներ։ Եթե չունենք, խնդրենք, ու Տերը մեզի կտա։ Եղբոր վրա վկայում են, որ 40 օր ինչքան ծոմ ա պահել, եւ Աստված մի քանի հատ պարգև ա տվել մի անգամաուց, մի քանի հատ պարգև ա տվել։ Իշահ Աստծո եկեղեցու, իշինություն եկեղեցու, սրա համար է Տերը պարգևները, շնորհքերը տալիս, որ եկեղեցին շինվի, ասում է Տիրոջն խոսքը։